մուշա հայ լինելը։ Միշտում Հայաստանի հետ կապը իրանց , բայց իրանք հայ են, այսինքն իրանք դիմես, ալու շատ լսեն, որոնքին ձեր պլանները Հայաստանն տեղափոխվելու այդ կապած։ Կանքի ինչ որ իմաստ ա քես փակassoc։ Մենք դասը չենք քաղում։ Անելա բերեք, մենք է մի բան անանք։ Կամ Հայաստանն ո՞նա, իղբայր, կամ կո՞նը չի։ Ոնկեր ողջույն, ես Հaikն եմ եւ դուք դիտում կամ լսում եք Network Nation podcast-ը, հայկական աղագձերը եւ մարդկանց մասին, ու ում գործունեությունը միտված է Հայաստանի զարգացմանը։ Այսօր ինձ հյուր եկել Վարդան Մարաշլյան, մեր podcast-ի ու իմ շատ լավ բարեկամ ոնկեր, ու մի անգամ արդեն խոսել ենք Վարդանի հետ մեր podcast-ի շրջանակում 56-րդ էպիզոդում։ Այսօր խոսելու ենք հետեւել թեմայի մասին, Վարդանն էնք մեծ թմով գնացել են եվրոպական 8 երկիր։ 8 խաղակ չէ՞։ 4 երկիր, հա, 8 խաղակ Engage Armenia քաղաք խոսով, այսինքն ներգրավի հարկականի պրոցեսների մեջ։ Ու ես ուզում եմ, որ այսօրվա էպիզոդի ընթացքում հասկանանք, ինչի են գնացել, հա, ինչ-ինչ նպատակներ վերցնել, ինչ ոնց է անցել այդ բոլոր հանդիպումները ու ինչ արդյունքներ են վերադարձել։ Վարդանջան, ուրախ եմ, որ եկել ցույց։ Շնորհակալություն։ Իրան կնոման համար գնացել եք Engage Armenia 2024 ի՞նչն է նպատակը Նպատակը հետեւյալն է շատ բարդ ժամանակներում եւ որ թե երկիրը լուրջ անորոշությունների արխիվականաց ու մարդաբերների թա ազգը հնարավորպես գտնումա լուրջ ճգնաժամի մեջ ինչու առաջի հարցը եւ ինչպես կապ ունենալ Հայաստանի հետ ինչու է Հայաստանը կարեւոր մարդկանց համար մեր հայնակիցներ among ովքեր որ ապրում են դրսում Եվ ինչպես կարող են մարտիկը կապված լինել Հայաստանի հետ շատ գործնական իմաստով, որ եւ Իրանս համար օգուտ եւ կարեւոր լինի եւ Հայաստանի համար։ Ուհ։ Օկե։ Ու դա Et Galapagosurth team-maker։ Et Galapagosurth մենք հավաքելինք fantastic team 14-ը 15-ը արդեն մොරանում եմ հոգանոց, որի 14-ը հայ նադարձներ են, բայց բոլորը ներկայացնում են շատ կոնկրետ նախաձեռնություններ եւ ծրագրեր որի միջոցով մարտիկ կամավորական, կրթական, հայանաձրցյան բիզնեսի մենտորշիփի, աջակցություն սոցիալական նախաձեռնությունների, ቱրիզմի եւ իշ, մի շատ այլ ոլորտներում կարող են անձնապես մասնակցել։ okay, Ոհքեր են եղել օրինակ։ Nazareth Sphere-an, Impact Hub Viva Club-ը, Ռի Արմենիայի Գևորգ Պողոսյան, միゃք դեղացինի միջալոց, բայց որը դաբավորել մեզ բոլորիս եւ աուդիտորիային Սիսիան Պողոսյան, որ հայնադարծայի գործարել Betheright-ը արել եւ ቱրիզմի կոմիտեի ղեկավարն է Սեվան Կապակյան, Betheright Armenia-ի տնօրենը Լարիսովանյան Սեան Teach for Armenia, Մարիլու Փապազյան, թեգուս մենակ Լոնդոնում, բայց ներկա էր Թումոն։ Հաբարցախ Շուշան Քեշիշյան, որ նաեւ Արցախում ապրել էր Հայնադարս Լիբանանից։ Ա գարիկ Գևորքյան Move to Armenia կազմակերպությունից ես Նելի Պոլյակովը որ ներկასնող Հովնանյան հինադրամա ում եմ ասել հրայր Բարսումյանը որ ունի Optimize Consulting Business Consultancy կազմակերպություն։ Հմհ։ Այսինքն ես Բայց նաև ունեցել են 3 networking partner, դա էլ է կարևոր, այսինքն Samson Aviation Equify, Marina Kevorkyan Mam Foundation։ Եվ Գայա Մանուկյան նոր մեդիա платֆորմած է ելով։ Հա, ահ դեմ, ուրեմն իր հետաքրքրենա որ իրանք մեծ մասը ինձ ոդկասի հյուր ա եղել։ Հա, այնպես որ, հա, կարող եք նայել մեր YouTube-անալիքում կամ մնացած podcast application-ներով։ Օկեյ, շատ ցույցնան։ Շատ լավ որոշեցիք այդ մասնավոր նախաձեռնությունը թե պետական հյատել էր որոշակին։ Դա մեր նախաձեռնությունն էր՝ Հայաստանի հիմնադրամ կամ Repertoire Armenian, որը ամբողջությամբ ֆինանսավորվել է Հովնանյան հիմնադրամի կողմից։ Որը երկար տարիներ թթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթթ ա աճակիցնա նաեւ այս վերջի 4 տարվա ընթացքում այսինքն կոլեկտիվ որոշում ակացվել բոլոր կազմակերպությունների իրաց հաշվին են, են, են եկել մեզ միացել մենք հոգենք տարել հիմնական ծախսերի եւ կազմակերպչական բոլոր մասերի բայց այն փաստը որ 14 հոգի միացել են մեզ կամ թիմը 14 սոկանոց եկելա իրաց հաշվին նաեւ նշվում որ իրաց համար դա կարեւոր է հա ու հայտարակ նո լավ իմաստով հայտարակ ինտենսիվ է ուտ միջոցառում 4 ժամ անց 9 օրվա ընթացքում պատկերացրեք, այսինքն մենք ամեն օր գրեց ամեն օր ճանապարհ ենք ընկնում, գնացք ենք նստում, հասնում ենք հյուրանոց, չեկին երկու ժամ ունենք, հետո գնում ենք միջոցառմանը, մի քիչ նախորդ պատրաստվում ենք, 4 շինջակ միջոցառումներ, որի մեջ մտնում էր panel discussion-ը մեր shot-ը tactical textile pitch-երի մասը և ցենետվորքինգ ցենետվորքինգը շատ կարևոր է։ Մենք դրան արտաված մեկ կես ժամ դրամատրում ենք, որ մարսելից բոլորից որ գալիս են հնարավորություն դներ անձամբ զրուցելու, շփվելու, փորձի պո, փոխանակում կատարելու եւ կապ հաստատելու։ Կնում ենք դուն, այսինքն գնում ենք յուրանոց գշնում ենք, առավոտ շուտ նորից ցնում ենք գնացք եւ այդպես Լոնդոնից ոչ թե Մարսել։ Լոնդոնից ոչ թե Մարսել, այսինքն ես տեսա Լոնդոն, Ամստերդամ, Լոնդոն, Ամստերդամ, Բրյուսել, Փարիզ, Ալփովիլ, Ժնև հասկացա։ ոքեյ։ Դամ վերևից, հա, ასենց եկել եք։ Շատ լավ։ Ա ու փաստորեն 4 ժամ, հա, ես wannstone-ը տեսա ձեր հարաբերականներից 700-800 մասնակից հայ ել, հա, ընդհանուր։ 700-ը եկել, ավելի շատ մարդեր գրանցվել, բայց դա միշտ այնպես է տեղ ունենում, ամեն դեպքում քիչ չէր։ Լոնդոնը 125 հոկի էր, 100 հոկի Ժնևում էին եկել, որ շատ լավ եւ կազմակերպված էր եւ շատ հտակրքին միջավայր էր։ Ամստերդամում 70 հոկի, Լիոնում 120 հոկի։ <եյասկաց> մեծ մասամբ շատ լավ այցելություն են կունեցել եւ հետաគրքի նաեւ մարտի կետաគրքի մարտիկ են եկել որովհետեւ եւ կային հայաստանցիները որոնք ժամանակին տեղափոխվել են ի վաղոս ապրում են դرسում եւ դասական սպյուրքի ներկացիչներ տարբեր մասերից բակցած որտեւ այդ համանքները բավականին բազմաշերտ են եւ բարդ են իրաց կառուցվածքի իմաստով եւ տեսակների իմաստով եւ պրոֆեսիոնալ լեզվի իմաստով եւալն Իսքնի՞ն է բովանդակությունը, հա, օրինակ ես ես ի մասին եմ, հա, մտածում, եթե ես, ասենք, այդ պահին Գերմանիայում լինեի ու դու գայեք ու ողարձեր, որ ասենք, մեր ինչ-որ իմ տարածքում հանդիպումն ալ լինելու, գալիս են 14 հոկի կամ 15 հոկի Հայաստանից ու կարխախոս է ինգեջ արմենիա ու ես ասեմ մտածում, ասեմ, լավ, բայց ինչա ինձ ընդը սпасվում։ Այ դուք ո՞նց եք ներկայանում, ինչ ինչ եք դուք այդ մարդկանց վերելու, էլ է։ Մենք շատ անկեղծ ենք ոսում։ Կարևորը դա է, որ մենք ասում ենք, որ նայեք, խնդիրները շատ լուրջ են, եւ անօրեգությունը լուրջ է։ Մենք դες ոչ մի գարանտի չեն կարող տալ, որ Հայաստանը խնդիրները ավարտվել են կամ չի շնանակվելու կամ սպիրկետ կապված հարցերը չեն։ Բայց մենք շատ կոնկրետ առաջարկություններ ունենք։ Ձեզ, որի միջոցով դուք անձամբ Ձեր անձնական կապը Հայաստանի հետ կարող եք ամրապնդել։ Չեխոզուն թերապիությունը որտեվ նորից ֆորմը հայনাդարձան մասին չէ, հայনাդարձան դրա մի մասն է։ Ուզում ես կո գիտելեքով մասնակցել, խնդրեմ, Ռիալ Մինիա կարող ես 3-4 ժամ ամսական դրամատրեսի կարևոր նախաձեռնություններին։ Ուզում ես բիզնես անել Հայտնա Կամ Viva Fund-նա, որ նաև սոցիալական նախաձեռնություններին կարող է հոգնել կայանալ Հայաստանում։ Կարող է զալ 2 տարի դասավանդել դիչու Արմենիայի միջոցով։ Կարողես աջակից աջակից հանդիանալ Արցախցիների տանինքներին, որոնք աշխատանքի կարիք ունեն հա Արցախի միջոցով։ Կամավորություն անել internship անցնել Bright Armenia AVC։ Ազումես հանա դարձվել Repeat Armenia եւ Move to Armenia, նաև եթե դու հայճես աջակցություն է ստանո այդ հարցում։ Այսինքն մենք Կարելի ասել փորձել ենք դայվ այնպեսի մարդկանց եւ ծրագրեր անցկերել, որ յուրաքանչյուր մարդ word-ը նստած է դալիճում։ Կարող են ասել այս թեման ինքս է հետաքրքիրը, այս մարտի իմ համար հետաքրքիր օրինակ է եւ իր համար անզամբ դա լինի ակտուալ եւ կարեւոր։ ըհը։ Okay։ Ու ըմ Ու ցածանում է, ասեմ, ինչ որ բաներ է, հա, ասեմ, ասում է, թե Dex ֆորմատով, այսինքն ինչ որ ներկայացումներ է, ինչ որ պրեզենտացիաներ է, մենք 10 ռոպեվա ընթացքում շատ կարճ Սևանը, Ղաբակյանը շատ փայլուն ձևով խոսում է, թե ինչու է Հայաստանը այսօր։ Ինչու՞ հենց ամենաիս վատ պայմաններում, ամենաբարդ պայմաններում ձեզամարը պետք է Հայաստանից կապ ունենալը առաջի մասն է։ Որից հետո մենք փիչեր ենք անում այդ 5 ռոպեանոց ամեն մի նախաձեռնությունը կարճ ներկայացնել, որի վերջին սլայդը ամեն մի ˌպր կոնկրետ ինչ ենք մենք ձեզ առաջարկում մենք չենք այս բլոբ խոսել ընդհանրապես քիո քաղաքական իրավիճակի մասին չի գիտեմ ներ քաղաքական բացարձակապես այդ հարցերը մենք հանել ենք դուրս մեր օրակարգից այդ մասից հետո գնում էր նայ վենալ դիսկասիոն կարսո եվրոպայանից որտեղ որ մեր մասնակիցները ու մենք պետք է հաշվի առնենք որ Ֆրանսիայում հատկապես որոշ քաղաքներում լյոն Մարսել անգլերեն քիչ են դիտապետում դրա համար պանելիսները բոլորը ֆրանսիացի են։ Ընթերապես ֆրանսիական քաղաքներում, թեկուզ եթե մեր մասնակիցները խոսում են անգլերեն, սլայդերը ֆրանսերեն։ Ա ու PNL-ը ավելացած անձնական փորձի փոխանակումներ վերաբերվում եւ այտեղ արդեն դալիջից հարցեր են տալիս։ Այդա տևում էր մոտ 2 ժամ այդ բլոկը, շատ ինտենսիվ ու շատ ակտիվ եւ ասեմ որ սփյուրքի ցավոք ծրտի սովոր չի, պրոֆեսիոնալ եւ ոգևորիչ այ միջոցառումներին որս փիրքի են կապված ավելի շատ soeveren մշակույթային հասարակական հիմունքներով, souveren դասական հավ, հավակությունների։ Դրա համար ինչ որ ձևով մենք նայավ այդ նոր մշակույթը, նոր օրակարգը mm -hmm. փորձում ենք վերել մեզ հետ, ինչքան դու պատմես, մինչև մարդը չգա, չզգա, չմասնակցի դրա մեջ, չի հասկանա դրա կարևորությունը, որպես արժագանքները բացարձակ դրական են։ Իվենտից հետո Իսկ եթե մի բանը լավ զարվածնեմ այդ երկու ժամից հետո 1.5 ժամ անզապ մենք բոլորս баժանում ենք ալիճով մեկ մեր հենդաութներով մեր 플այերներով ամ ինչով զրուցում ենք եւ մենք շատ մարտիկ մոտենում են արդեն առանցապես հարց տալու թերապոխվելու այդ կապված կամ կոնկրետ նախաձեռնություններ վերաբերալ ինչ որ իրանք ունեն իրանք Իսկ ովքե այն գալիս։ Եթե ասենք այսպես ընդհանուրն է, չգիտեմ 700 հոգուց հանդիպել եք։ Այո։ Ինչոր մի բանկա՝ տարիք, չգիտեմ Հայաստանից գնացած Աբելի Շուցպյուրք։ Շատ լավ հարց եք տալիս, մենք դրան շատ մեծ շահատրություն ենք դարձնում։ Գրանցման, որը The Organized Event Bright համագործակցում, մենք նաև մարտիկ լրացում էին։ Հարցը, բանը, հարցերին էին պատասխանում ու ստացվեց հետևյալը, որ միջին տարիքը մոտ 40 տարեկան էին, տեղեկական 35-ից Իմ... 45-եր միջինը, օրինակ, አልֆովինում ավելի տարիկով բարձր մարտիկին մար, մար եկել։ Եվ աս մի հարց, ի՞նչ թեմաներ են նետարկվում։ Այդտեղ էլ բավականին հետակերքիր էր, որ աշխումը հավասարաչափ էր։ Թե կամավորությունների հետակերքիր, թե բիզնեսը, թե ինչ դեմ՝ տարբեր նախաձեռնությունն էին աճացելը եւ այլն։ Եվ նաև հարց էին տվել, թե որոնքին ձեր պլանները Հայաստանն աջակցելու հետ կապված։ Ու հետո էլ հետակրկիր արձագանքներին։ Մոտավորապես 75% նշեցին, որ պլաներ չունեն աջակցելու Հայաստան, բայց 25% նշեցին, որ պլանավորում են աջակցել Հայաստան, որից 10%-ը մոտակա 1 տարվա ընթացքում եւ 15%-ը 5 տարվա կտրվածքով։ Այսինքն մենք բավականին լավ ենք պատրաստել, որը պիսի ուսումնասիրենք եւ ամեն մի համայնք գալուց, ամեն մի հանդիպում ունենալուց առաջ նայ վեր մեր բոլոր փանելիստները եւ սպիքերները գիտեին թե մոտավորապես որոնք են այդ պրիորիտետները, որոնք են ավելի հուզող հարցերը եւ իսկ մասնակիցները խառնային, տեղեր կան, որ Ա, հայաստանցիները ավելի շատ էին, տեղեր կան, որ դասական սփյուռքը ավելի շատ էին, բայց դասական սփյուռքներ որ պետք է հաշվանանք ովքեր էին։ Կային հենց ֆրանսիայից ծնված մեծացած մարդիկ կամ բայց կային երանքով գերով ծնվել մեծացել են Պոլիսում, Լիբանանը Սիրիայում, տեղափոխվել են Ֆրանսիա, շատ խառն էր, ինքը բավական հտակրքիր էր այդ պաստով, բայց մի բան կարող եմ նշել, որ գրեթե բոլորը, որ եկել էին Հայաստան գոնե մեկ անգամ եղել են։ Այսինքն մենք դերևս չենք կարողանում դուրս գալ այն մակնած վերա, ովքեր որ լրիվ կտրված են հայկական կյանքից ասիմիլացիայի, եսպեսս շեմին են գտնում կամ արդեն անցել են այդ շեմը, այդ տեսակի մարտի քիչ են գալիս։ Շատ քիչ են գալիս, բայց դա նորմալ է, էլի։ Բարձր։ Ինչտոմա նախ երկու բան եմ ուզում էստեղ ասեմ, հան որ ասցիր 40 տարիքան հետաքրիր է շատ, որովհետև ես այսօրվա մեր զրույցին որ պատրաստվում եի ու այդ հարց assassin-ից մտkohով ասում եաս, ասում եես տեսնես ովքեր են եկել, էլի։ Ու ու ես իմ ուղերու՞մ ես պատասխանում եմ, ասում եմ ամենայն հավանականությամբ այտենց ինչ որ 35-ից սկսած ու հենց ըը midlife crisis ասածը ա... երբ որ դու հաս ինքը ինչա ինչ հայր այս ներկայացնում կամ ինչիա տեղի ունենում շատ ժամանակ դու հասում ես ինչ որ մի շեմիկո կյանքում դու մտածում ես լավ ինչ որ մի բանի հասել եմ ֆինանսապես կամ ընտանիքս ունեմ միուսը միուսը բան բայց կյանքի ինչ որ իմաստն էս պակասում ու ես ինքս ինչ որ չափով դրա մեջով անցնում եմ այսինքն 30-ից հետո դու սկսում ես ինչ որ ուրիշ իմաստ ը քան դրել քո կյանքում ու Հայաստանը շատ հաճախ դառնում է հենց այդ իմաստի քո կյանքի է, էլ է։ Նու ամենակիչը էս այնտեղն է, որտեղ որ դու ինչ որ մի բան կարաս անես, ինչ որ մի բան կարաս փոխես, որտեւ եթե ասենք այդ համակարգը աշխատում ա քո երկրում, լինի դա Գերմանիան, Անգլիան կամ Ֆրանսիան, հա, դու ուnder, այlever's այդքան շատ բան չես կարա փոխես։ Այդ ոնց որ ասենք մեծ ինչ որ կորպորացիա աշխատես կամ կամ ստարտափում աշխատես, հիմա Հայաստանը, եթե այդ համատությունը դնենք, ինքը ստարտափը որ լիք Շաճիշտ է, բայց նախ մի բան ավելացնեմ։ Որտեղ մենք դա էինք հարցում արել եւ ճիշտ է կնշում mid level professional and senior level professional-ները ավելի մեծային, քան ուսանողները կամ junior level professionals, կամ բիզնեսմենները, եւն application, retired, merchant։ Ինչ է դեվելնա, երբ որ տեղի անանում նման ազգային մակարդակի ճկնաժամ, ինքը ստիպում է մարդկանց մտածել։ Ինչ է հայլինելը։ Ինչ հետո Հայաստանի հետ կապը իրանց համար։ Արդյոք Իրանք են պետք Հայաստանին, Հայաստանը Իրանց պետք է։ Ինչ ձևով։ Հեշտ է սիրելի երկիրը, որ երկրում ամեն ինչ լավ է։ Բայց երբ որ երկրում շատ վատ է, բայց դու տանջվում ես, դու սկսում ես վերայ իմ իմ աստավորել։ Մեր ինքնությունը բաղկացած է տարբեր էլեմենտներից, ամենից շատ բազմաշերտ ենք, բազմատեսակ ենք որպես ազգ։ Մենք ունենք ցեղասպանության տравմա, լեզուն, կրոնն, ընտանեկան արժեքներն ու սովորույթներն են հոանոցն է բազմաթիվ էլեմենտներին բայց պետությունը որպես եթե եթ, մենք խոսենք այս ամասից mm -hmm. արևային համակարգ լինի mm -hmm. եւ այդ բոլոր արբանյակներն է պետությունը պետք է որ մեջտեղում լինի mm -hmm. որ այդ համակարգը ամուր լինի եւ պետությունը ուժեղ պետք է լինի գravitch լինի արևի նման որ կարողանա պահել բոլոր արբանյակները եթե թույլա Արբանյակները կարողացին դա արևի խնդիրն է։ Մենք դրանք կապչուն ենք, բայց ի վերջո իրանք են դüşվելու։ Հիմա մարդիկ ճգնաժամի ընթացքում այդ բոլոր էլեմենտները, որ մեկը կամ երկուսը կամ 3 կամ 4 ու մարդկանց մեջ կան կամ բոլորը, մենք նայեք, ի վերջո անընդհատ ճգնաժամներով ենք անցել որպես ազգ։ Պահպանել ենք հիմնականում ինքնության գիրառումը անհանդական մակարդակի ընտանեկան կամ հասարակական համայնքային։ Բայց ոչ պետական։ Հիմա զգալի մասը մարդկանց որ գալիս է այս ընդհանդիպումների, ինքը ուզում է հասկանալ այդ պետական մակարդակի գիրառումը, հատկապես որ պետությունը այս տեսակի բարձվիճակում է, ի՞նչ է իրancs ներկածնում։ Գիտակցաբար կամ ոչ գիտակցաբար այդ հարցը կա, որտեվ ընտանեկանը ճարզ է, բայց դա նշանակում է շատ ավելի քիչ մարդկանց այդ առընչություն ու դա կոմֆորտ զոնն է։ Ու ինքն է խափությունն է, որտեվ ընտանեկան ֆորմատով դու երկար չես կարող գոյատևել, դու զուլվելու ես սերունդի հարցը 1 2 maximum 3 երկ. երկրորդ համանքայինը ավելի լավա որտեվ դու ստիպածես նայ ուրիշ մարդկանց այդ շահերի մասին մտածել վերլուծել ոչի համագործակցանա հասնել բայց այդ եղել դառնումա մի բա ու մենք դա զգացինք նայվ այս ընթացքում որ նեղ կորպորատիվ ապատկերացումները որոշ դասական կառուցների այս միջոցառման նկատմամբ բերեցին դեր որիած անթամները չեն մասնակցել Իրան դիտարկում են այս միջոցառումը որպես հնարավորություն նեղ հնարավորություն նորanthամներ ելնել դեպի իրանց կազմակերպությունները այլ ոչ թե որպես հնարավորություն իրանց anthracամների համար տալ նոր մտքեր նոր գաղափարներ նոր հնարավորություններ հայաստանի հետ կապ հաստատելու եւ երրորդը ազգային մակարդակով ազգային շահերի ազգային խնդիրների վերաբերյալ ընդհանրումը շատ ավելի լայն մտածելակերպ շատ ավելի երկարաժամկետ plannerով եւ գիտակցությամբ եւ կոմֆորտ զոնայինց դուրս գալու բացարձակ պատրաստականություն, reflection-ը, խոհտիների անձնական եւ դրանից ելնելով համանգային եւ դրանցերոր պետական։ Դա քչերս ունենք, որովհետեւ դա ոչ եւ չէ տարածվում։ Ոչ այստեր դրոցներում, Հայաստանում ոչ սպյուռքյան դրոցներում։ Ոչ եկի գծին ոչ մի կառույց, դա հիտակված ճեվով, պատրաստված ճեվով մարդկանց մեջ չին է շնչում։ Եվ գոյատևող ազգը իրականում գոյատևում է ըտանիքի միջոցով։ Դրա համար մեր հասարակությունը ինչոր ձևով շուրթ տված է, էլ ես ըտանիք ավելի ուժեղական հասարակություն է, հասարակություն ավելի շուտ է կամ պետություն։ Եվ մեր ճշտամինները շատ լավ գիտեն այդ թերությունը եւ այդ թերությունից օգտվում են։ Ու ասեմ դա բնորոշի մենակ հայրեն։ Ես օրինակ հիմա խորհրդատություն եմ տրամադրում አልբանացիներին եւ կոսովոյում կոնկրետ իրantspը պետություն հարաբերությունների մասով եւ Moldovai-ը, երբ որ համեմատում եմ ազգեր, համեմ որ երկարաժամ երկար ժամանակ անցել են այս տարբեր քաղաքացությունների կողմից սկիզված են եղել, ճշված են եղել եւ այն ունեն մոտորապես նույն հիվանդություններ, այդպես էլ կոչ ենք։ Մենքបាន հիշեցել, որ ասում ես պետություն ազգ ինքնություն եւ այլն, հա, այս հարցերի շուրջ Ուրեմն չի դեմ, իհարկե կարող է իրենքը լինի այս օրինակը, բայց հիշեցի որ Էրդողանը ամեն անգամ Իրան ներդրումներից առաջ ինքը գալիս է Գերմանիա։ Այսինքն գնում է Գերման, Թուրքական մի քանի քաղաք, right. հա, Մեծ, հետո գալիս է Գերմանիա, որտեղ ահրելի մեծ քանակությամ թուրքերն right. ապրում Գերմանիայում, գալիս է Քյոլն, հետո գալիս է Բերլին ու տենց ու հանդիպում է թուրքերի հետ ու կարծեմ երևի 10 տարի առաջ էր, հա, Էրդողանը գալիս է ու ասում մենք կողմենք ինտեգրմանը, բայց մենք դեմ ենք ասիմիլացմանը։ Ու դա տենց տպել են գերմանական մամուլուն, որ տեսեք ինչ ވާտա եւ այլն եւ այլն։ Բայց այս հենց այդ քո ասածն է, նտ, նտ, հենց, որ ինքը ասում է, «ժորջ ջան, դուք անգամ հենց որտեղ եք, ձեր պետությունը Թուրքիան է»։ Այո։ Ու էս վերջ չես գիտես հիշել։ Դա ազգային ինքնության ձևորման հարցն է։ Ու էս էս վերջ չես հիշել էի, որ Ռուսաստանի բարձր պաշտոնյաները, հա, անընդհատ հիշացում են մեզ, որ Ռուսաստանը մի քանի միլիոն հայ է ապրում Ու ես ծրցես ասում ու ի՞նչ ոպե, բայց իրանք հայ են, այսինքն իրանք պետք է մեզ ավելի շատ լսեն, էլի, ոչ թե Ռուսաստանի ղեկավարությունը։ Ու ես հասկանում եմ, որ այդտեղ իراكամ դիսոնանս է, որովհետև Թուրքիան տվյալ դեպքում հա Իրանց կենտրոնն է, բայց մենք առայժմ չենք դարرل ամբողջ Հայաստան, ամբողջ հայերի կենտրոնն է, լինի նրանք Ռուսաստանում թե Ամերիկայում, թե Ֆրանսիայում։ Ճիշտ եմ ես հասկանում։ Այո, շատ ճիշտ եք հասկանում։ Ու ցավոք իրտի նաև պետք է ցավ այդ կոմունիկացիայի մակարդակը լեզուն մեսեջները պետության կողմից անկախություն ծիվեր գրեթե միշտ միակողմանի են եղել իրական դիալոգի իմիտացիա ա եղել բոլոր իշխանությունները միջօրës ցավով եմ ասում պատրաստ չնիվ եղել եղ, քիսվել քաղաքական եւ տենտեսական շահով սպյուկի մեջ հետ եւ դարձնել սպյուկը համասեփականատեր հայաստանի հանրապետությանը նա հայաստանը նկատուն է հայաստանը արցախի այդ ժամանակ հիմա այն ինչ որ ունենք այսինքն քանի որ այդ կամքը չի \|+\text{ը \|+\text{ղել պետության կողմից ինքը դա պետության կողմից պետք է գա մենք բոլորս ստիպված ենք անել դա ներքևից վերև bottom up հա այս նոթ engage armenia tour-ը եւալեն ինքը իրականում նպաստում է ազգային ինքնության ձևորման խնդրին, որը իրականում պետության կառուցնելերի, կարևորագույն կառուցնելներից առաջինից մեկը պետք է լինի։ Կանևոր դա չկա, հնարավոր չի հույս դնել սյուրքի վրա, որ ինքը կձևորի պետական մտածելակերպ եւ պետության հետ ճիշտ arrangement մոդելը, որը չի հիմնվելու մենակ էմոցիոնալ էլեմենտների վրա, բայց ունենալով շատ կոնկրետ ռացիոնալ էլեմենտ։ ըը strange առաջ այսինքն ինչ որ միջոց հառում է ելելա որ դուք ստեղծած մեծ թմով գնակ կամ հայաստանից մեծ թմով գնան ու փորձեն սպյուրքները առնել մենք repeat armenian-ը ստեղծել ենք 2012 թվականին 13 թվականից մինչև 19 թվական մենք կազմակերպել ենք 20 հիմնական համայնքներում image in armenia ֆորմատի ֆորումներ իրականում սկսվել են որպես փոքր մենակ հայնադարձության մասին 3-4 հոկանոց թիմի այցելությունով մոսկվա, բեյրուտ, թերան եւ խոսակցություններ թեմայի շուրջ բայց մինչև 19 թվականը հատկապես այդ վերջի 3-4 տարվա ընթացքում մենք արդեն գնում ենք 12-18 հոկանոց խմբերով՝ Պոստոն, Անրիալ, Տորոնտո, Մոսկվա, Բեյրութ, Փարիզ, եւ ուրիշ քաղաքներ, եւ ունենում ենք այդ ավելի շատ ինգեջմենտի տեսանք ինձ։ Օրինակ, մեր նպատակը ուկնել մարզcans հայնադարձնել, բայց մարդը մինչև որոշում կայացնել տեղափոխվելու պետքա ճիշտ ինգեջմենտ ունենա պետության հետ։ Ճիշտ ցրագրով գա այդ ինգեջմենթիս հետո ինքս է սկսում է վարակվել ստանալ հայկական կոവിഡ്ը, որը իրան սկսում է արդեն ողել եւ տանել դեպի Հայաստան։ Դրա համար որպես կազմակերպություն մենք չենք բավարարվում մենակ նրանով, որ զբաղվում ենք մենակ այն մարդկանց հետ, ովքեր որ արդեն եսոն որոշել են տեղափոխվել։ Մենք պետք է ձեռորեն դրա պահանջարկը։ Եվ նույնիսկ եթե չենք ծառում դրա պահանջարկը, օգնել մարդկանց փրկում գտնել իրանց թեման, որ կպահի իրանց այ, կզարգացնի այդ հարաբերությունը, որը թե պահել պահպանել ինքնությունը հնարավոր չի preserving armenian identity ապագա ունի mm -hmm. preserve այսօրվա աշխարհում չես կարող ոչ մի բան անել if you are not developing it դա չես զարգացնում զարգացումը նշանակում է գրավիչ լինելը արժունավետ լինելը չէ շահավետ լինելը էմոցիոնալ իմաստով unique լինելը երբ որ դու ասում ես քո ունիկալությունն հիմա այդ ֆորմների ժամանակ միջև 19 թվական վերջի ֆորմը կիևում էր մենք կարողացել ենք գալ այդ արտյունքի հետո կូវիդը եղավ պատերազմը իմանալ մի քանի տարի Մենք անցանք online forumներին եւ նաեւ ակտուալացիոն ակтуаլությունը այդքան մեծ չէր, որտեֆ այս բոլոր իրադարձությունները իրար վրային եւ շատ դժվար է հասկանալ ճիշտ ժամանակը։ Հիմա հamarեցինք որ ժամանակն է իրոք վերսկսել եւ հույսով ենք որ մենք շարունակելու ենք, սա շարունակական պետք է լինի տարբեր համայնքներում, բայց նաեւ որոշ համայնքներում կարեւորը անցկացնել այս միջոցառումը մի քանի անգամ, որ դա նոր մշակույթը նոր ֆորմատա, որովհետեւ ինք արդյունքներ տա, դու պետք է մի քանի անգամ ներդրում կատարես նույն տեղը, տարբեր թեմաներով, տարբեր խոսնակներով գաս այնտեղ, որովհետեւ դա արդեն դառնա նոր մշակույտ։ Հա, հաստատ։ Ես հիմա վաճառքներով եմ զբաղվում ու մի հատ բան եմ սովորել, որը որ իրական չգիտեի դրանից առաջ։ որովհետեւ այսինքն sense-ը, հա, դա գերակայական չէ, կարդում, ասումա որովհետեւ քո <strong>product</strong>-ը այսինքն կո պոտենցիալ գնորդը որպեսի գնի կո product-ը կամ ամենակիչը հետաքրքրվի ու սկսի կո engagement-ին խոսակցության մեջ քեզ հետ ինքը պետքա կո product-ի կամ service-ի մասին 20-ից 50 անգամ լսի դրանից առաջ հիմա այդ տիվը պարտադիր չի հենց հենց այդ 20-ը լինի կամ 50-ը լինի հա կարևորը այստեղ հասկանալն է նա որ մարդ պետքա մի քանի անգամ կամ շատ անգամներ հնարավորինս ճարբեր ինչ որ աղբյուրներից այդ ինֆորմացիան ստանա որ իր ուղեղում դա դառնա ինչ-որ տես մի միտք, որի մասին ինքը անընդհատ տես մտածում է, խորում է, քննարկում է եւ այլն եւ այլն, որ հետո այդ միտքը դառնում է Իրանը։ Այ այօրնակ էս ոդքասթերի էֆեկտն էլ է հենց դրանով, հա, երբ որ մի թեմայի մասին դու անընդհատ խոսում ես, 3-րդ, 5-րդ, 10-րդ էպիզոդից հետո էս էս գաղափարը դառնում է այդ մարտունը։ Ու ես օրնակ օրնակներ ունեմ, որ հենց մեր ոդքասթի արդյունքում ինչոր մարդիկ շատ էպիզոդներից հետո մեկ էլ ասել են դե լավ բերեք մեկ մենք է մի բան անanak ha մի անanak Վարդանին Մարաշյան, մի անanak մյուսին, մյուսին։ Այսինքն այ հենց քո ասած այդ էֆեկտն է։ Ու դրա համար որ ասում են համայնքներ կա, որ պետքա շատ անգամներ դա արվի, ես ավելին ասեմ, ինչքան շատ արվի բոլոր համայնքներում, ënքան ավելի լավ, ու ինքը անընդհատ շարունակական պետքա լինի, այլ ինքը ասես մի անգամով չես կարող անես ու վերջացնես։ Այդ ջան համաձայն է, բայց այստեղ պետք է անշուշտ արնել, որ յուրաքանչյուր նման միջոցառում կազմակերպելը, հա, դա բարձա, հա, աղրելի ռեսուրսներ է պանջում եւ ոչ ֆինանսական, այդքան ինչքան ժամանակային։ Դրա համար եթե մենք կարողանանք համայկներում գտնել վստահելի պարտներներ, ում հետ ça կարելի է կազմակերպել բարձնագարկտակով, ճիշտ աուդիտորիան ներգրավելով, մեզ համար շատ ավելի հեշտ կդնի ավելի մեծ թվով նման միջոցառումները նախատեսել։ Իսկ կորցնանք այստեղքը չէ՞ էլի այո իհարկե նայեք մենք ամեն դեպքում այ ամենա կարևոր դասերի դասից մեկ այն որ մենք հաշվում ենք որ հիմա բոլոր այդ 8 խաղակները որ անցկացրել ենք մենք հստակ հաշվում ենք ում հետ մենք պետք է շարունակենք աշխատել պետք է քննարկենք եթե կարող ենք սա դարձնել ինստիտոնալ հարաբերություններ S ֆորմատ կամ ուրիշ ֆորմատով շարունակելու, հա? Ու մենք նաև մասնակիցների զոր Հայաստանից են գել, հասկանանք, իրական արդյունքներ ինչ-որ իսին են, 1-ամիս ամի հետո, 3-ամիս հետո, չկանո՞վեն ավելացել մասնակիցների իրան ծրագրերը, <competence> <power> աջակիցները, մենթորները եւալը։ Այդ ամenchը վերլուցյան արդյունք է լինելու եւ զուգահեռ սկսել ենք պատրաստել հաջորդ ֆորումների ուշ թերերում։ Եթե կարողանանք որոշ թերերում արդեն եղած բազայի վրա Ասեն Միքայել առաջ, երբ որ ոչ թե ամեն ինչ պատրաստվելու է Հայաստանից, ըհը, mm -hmm. այլ մեր հա պարտներները տեղում հավասարաչափ ջանք են գործածել որ դա տեղ ունենա աուդիտորիան հավաքվի, հա կովազը տեղ ունենա ճիշտ դեր ներդրվի եւ այլն, ը վստահ եմ որ այս ֆորմատը ունի լուրջ ապագա։ Իսկ այ այս պարտներները պոտենցիալ որ ասում ես, ում հետ կարելի աշխատել։ Դուք ամեն քաղաքում, օրինակ, գթել եք այդտենց մարդ կամ մարդ կանց, միգուցե, ում հետ կարող եք աշխատել։ Թե ինչ որ տեղեր կա, ընդհանրապես ի՞նչ տարբերություններ նկատեցիք, հա, չգիտեմ, Լոնդոնից սկսած, միչև Լիոնո վերցած։ Դե համայնքները տարբեր են, եւ համենք որ ասում եք, պետք է հասկանալ, որ հայցից Գալիմասը, Մասչի կազմում որով է դասական կառուցների կամ network-ների ավելի շատ օղակներ են influencer-ներն եւ այլն, այսինքն Լոնդոնը օրինակ պոտենցիալը բավականին մեծ է, բայց ինքը շատ կտոր-կտոր է, հասկանու՞մ եք համայնքը։ Այսինքն դուք պետք է գտնենք հայերին, որտեղավոր են Հնդկաստանից, գտնենք ձեւը Իրանց հասնելու։ Հայաստանցիները ուրիշ օղակներում են։ EB-ն կա, դաշնակցություն կա, դասական կառույցները երրորդն է, եկեղեցիները չորրորդն է։ Այնտեղ Էսպայն ես տեսնում եմ, որ Ակնհայթ 1-2 파트ներ որը կարողանան կոսոլիդացնել չկա։ Ժնևում փայլում աշխատանք են կատարել 3-4 կազմակերպություններով եւ միակ համայնքնա որ որոշել էր համայնքային կառույցի փոխարեն ընտրել հյուրանոց որպես վայր fundraising-ն արել հյուրանոցի համար coffee break-ի համար wine sponsor են կունեցել շվեյցարական կազմակերպություն։ Ու առանց որևէ հայկական արմատի, որ 300 տարի արտադրում է գինի, որը եկել է այդ մարտին, Հայաստանում հիմնել է գինեկորցության իր կործը եւ արտանում է Հայաստանից այդ գինիները Շվեյցարի եւ այլ երկրներին, որում այս գրել է Facebook-ում, շատ տակերքիր են մեն գնացել են 80 կիլո հենդաութներով, ասྟղից, լիքը ճամփրուկներով, հետ են գեկել 6 գինիներով, որ մեծ դուրել են հայկական գինիներով արտադրված շվեյցարացու կողմից որ մեզ դിവրել են ինվենտիցի ցետրը եւ հաստրել են Հայաստան եւ այն հատկապես ինքդ մի անդամների այդ մեր թիմի անդամների այդ որոնք աշխատել են Հայաստանից ու կարելի ասել 24/7 աջակցել են մեզ միջոցառումներից առաջ եւ միջոցառումների ժամանակ ես ինանց այդ մեր թիմով մենք նշեցինք եւ շնորհակալություն այդ ինքսի հայկական գինեով որ արտադրված է Շվեյցարացու կողմից արտադրված Ժնեվից։ Ձեր թիմը ավշը շատ լավն է, շատ եմ սիրում ձերոնցը։ Իսկ էت Շվեյցարացին ինքայց Շվեյցարացի է Ինքը բացարձակապես որով հայկական արմաչուն է ես լսել եմ որ ինք կեկել էր սկզբից Վրաստան հա հետ է գել այդպես ինք գինեգորցա որոշել է վերսել ինք գինեգորցա ուզում էր որ գտնեն նոր դեղեր հետո եկավ Հայաստան ճիշտ մարզկանցից արույց չունեցավ ես նույնս գիտեմ որ իրանք հար անդարձին եւ շատ հայտի մասնակիցներին գինեգորցյան մրճով սկսեց արտադրել այսինքն բանը բայց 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 բայ Ինքը բավականին հաճախ է գαλλից նայ վայհաստանը։ Այ, Այբ, Աբ, չէ, Armenian by choice-ի է, լա, ABC է, էլի։ Ինքը շվեյցարացի է, է, բանը չամարենք, որ կարմինը by choice-sar, բայց սիրում է եւ սիրոանում է։ Շատ լավ, այսինքն շվեյցարիայում ի՞նչոր այտենս մարդկանց հետ կարողացել է կոնտակտի դուրս գալ։ Այս սկուլիսի այդենս որ մնացել է կոնտակտը, որ կարակել է ինչ-որ բան։ Ակնայից կարող եմ ասել շատ լավ էր անցել Ամստերդամում а եւ ունենք լավ պարտներ այնտեղ, լիոնում, ը լոնդոնում չինես բարթ, բայց այդտեղ էլ հնարավորություններ ունենք ընդլայնելու։ Զարմանալիորեն Բրյուսելը, Փարիզը եւ Մարսելը ավելի թույլ են անցել, բայց Բրյուսելը ու Փարիզը նաեւ գործ գործադուլի այդ էր համագին, համագին տրանսպորտային ոլորտում խնդիրներ կային։ Ալֆովիլը շատ լավ էր անցել, բայց թեով շատ մարդ չէին եկել, բայց դա կգիր համագին եւ քաղաքապետը եւ երկու փոխքաղաքապետները ընդ որում քաղաքապետը Ֆրանսիայへ եկել էին ոչ միայն բացման խոսքերն ասել, բայց մնացել էին գրեթ ամբողջ միջոցառմանը եւ իրենց այդ աγκεκρι էր, ինչ որ իրանք լսում էին։ Համաձված համ են, որ αλφովիլներ կարող ենք դարձնել հիմն այդ աγκεκριի բազա, որի հիման վրա կանսկացենք ապագա միջոցառումները։ Այսինքն կարելի ասել, որ գրեթ ամենտեղ հնարավորություն կա, բայց կտեսնենք կազմնականում ինչ ալինելու արդեն կապվածը մեր գործ ընկերներից, ովքեր որ ապրում են եւ աշխատում են Սպերքում։ Իսկ մարդկանց ինչ ինչ խնդիրներ հետ արկելու, օրինակ որ ասում են ժամուկես երկու ժամ ինչ որ բանները, դիսկուսիաները։ Շատ տարբեր են իրենց ինչ-չերած հարցերը, բիզնեսից սկսած, մի քանի ընտանիք մտածելին որ պլանավորում են տեղափոխվել, մի ընտանիքի էլ նույնք դեր նկարվել էին որովհետեւ փոկերը ղայտ են եկել օվ արդեն դպրոցին ամառ գրել Հայաստանում սեպտեմբերից պետք է գնա លիոնոմեր։ Մեխանիկները ամուսնց են դանի քին եկել Հոլանդիայում, ամուսնները Հոլանդացինք ան իրանց անaik հայերը, իրանք էլի մտածում տեղափոխման մասին։ Շատ տարբեր մարտիկ մասնագետներ են, ուզում են իրանց փորձով quisրել։ Տեսնեն, ուզում են գտնել նոր ծೇವೆեր, նոր հնարավորություններ մասնակցելու Հայաստանի կյանքի մեջ փոխելու մեր իրականությունը հանելու Հայաստանը այս շատ <c> ցածր, ցավոք սրտի քաշային կատեգորիայից, որի մեջ մենք հիմա գտնվում ենք, ուրիշ մակարդակի հասնելու հարցում։ Ա, Բոլորը մտահոգված են այս իրավիճակով, ու գրեթե բոլորը նշել են, որforce իրենց տանջում է հարցը՝ ինչ կանենք ուրիշ ձև, ինչ-ինչ կարաչ եկեք փոխել, որտեվ գովմեն։ Ասում են, ինչ որ առաջարկություններ կան, բայց ընդհանորեն առնում աստծին, որ It was beyond our expectations. Այսինքն, სამ մեծ հասցեներից ավել էր, եւ շնորհակալ ենք ձեզ, որովհետեւ դուք մեզ մեր մեջ հույս եք ներշնչել եւ շատ կոնկրետ առաջարկություններով եք հանդես եկել։ Այսինքն, առաջի անգամ չեք եք փորձել։ Այսինքն, մարդ չի եղել որ գար եւ ասել գիտեք այ ինձ ես ես թեմայեր հետա կրկնում։ Այսինքն, այս ամեն ինչի մեջ չեմ գտել մի բան, որ ինձ հետա կրկինա։ Հឹម այսին մարտիկ եկել է այն մտքով, որ սովորեն ինչ որ նոր հնարավորությունների մասին, որոնցով կարան ինչ որ ներգրավեն Հայաստանը։ Մարտիկ եկել են հիմնականում առած լուրջ спаսումների, որտեղ ինչ կան էլ գովազդվում էր, բայց այդ ֆորմատը իրանք առաջ անգամ են տեսնում։ Ունենք մի քանի հոգի, որ եկել էին մեր image-ին Armenia forum-ների Ամստերդամում, Փարիզում 9 տարի առաջ, բայց այդ մարտիկի չէին։ Մեծ մասամբ իրանք առաջ անգամ են առնչություն ունենում այս ֆորմատի հետ։ Հմ։ Okay։ <The> Ու կարողացել եք իրանց այդ խնդիրներին այսինքն մենք կարողանում ենք կարողան, իրանց խնդիրների գոնե մի մասին լուծում տալ։ Լուծումը կոնկրետ այդ նախաձեռնություններն են Ա. եւ պոտենցիալ աճակցությունը, որը իրանք կարող են մեզանից ստանալ, եթե իրանք իրանց նախաձեռնություններով կան մերկերասենյակ մենք իրանք կօգնենք, որպեսզի իրանք կարողանան կայացնել այդ գաղափարներ։ Միջերցիկ դիկտատիրում, որ մենք թռնում ենք Ֆրանկֆորտից Երևան, որտեղ մենք մարսելիս թռանք Ֆրանկֆորտ, Ֆրանկֆորտից Երևան, Ֆրանկֆորտից Երևան 3 հոգի կար որ դەرե դեր գալի։ Այո, մեր Image-ն Armenia-վ եւ Image Armeni forum-ներից։ Մեկը Ամերիկայից էր, որ online forum-ի մասնակից էր, ինքը մտեցավ մեզ։ Մի ին Ամստերդամից էր եւ մի մարդ Լեոնից էր։ Հա, հա։ Վիենից էր, ավելի շատ։ Ա- եւ շատ ուրախ ենք տեսնել, ոնց որ շարունակություն է forum-ի, բայց արդեն Իգնատիռում ես կարո ես լսում եմ մի քանի շարք enkom այդ դրանստած՝ իդա այսինքն կողքի նստած հարվաններին պատում եմ թե ինչի էջար մինիմալին թե Հայաստանում ի՞նչ կայլանելի, ի՞նչ այնքանում եւ այլն։ ը ինձ համար էլ շատ հասկանալի է, այսինքն գիտես որ օրնակ տեսքին մեսնից ենք այնտեղ շուտի էվենտ է սանում սպյուրքայերի համար ու օրնակ 5000 հոգի չի գալիս հա ու իմ կարծիքով ինչի՞ է հասկանալի, որովհետեւ ունեք start-ը գնելից մեքնա լավ ասում ասում ոնց որ պետք է մի քիչ ակտիվիստ լինես էլի Հայաստանում ապրելու համար։ Այսինքն, եթե դու ուզում ես այնց Հังգիստ ապրես Հայաստանում ամենայն հավանականությամբ մի քիչ դժվար կլինի քեզ էլի Հังգիստ ապրել։ Ոչ մի բանի մեջ չխորանալ եւ այլն եւ այլն, որտեվ այդ ամեն ինչը հենց քեզա վերաբերվում։ Եթե ուզում ես Հังգիստ ապրես, միգուցե Գերմանիայի կամ Շվեյցարիայի կանքը քեզ համար ավելի հարմար է։ Ու միևնույն ժամանակ բիզնեսմենները, այսինքն start-up միշտ կա ինչ որ ինովատորների խումբ, ովքեր որ այդ ստարտափը սարքում են, հա ու իրանք ամբողջ բնակցան շատ փոքր տոկոսն են, շատ փոքր։ Դրանից հետո գալիս են այդ early adopterները, այսինքն այն մարդիկ, ովքեր որ մեծ ռիսկայինությամբ իրանք պատրաստ են ռիսկի դիմել, առնել կո պրոդուկտը տեստավորել, քեզ ինչ որ հետաձ դ կապիտալ եւ այն եւ այն։ Դրանից հետո գալիս էլ majority եւ այն եւ այն։ Հիմա ասած էս են, հա, որ ես կարող եմ պատկերացնել, որ այն մարդիկ, ովքեր որ հետարկրված են Հայաստան վերադառնալով ներգրավելով, հա, իրանք հենց այդ ավելի շատ ինչո ռիսկի գնացող մարդկանց խմբին են, այսինքն այդ, են այդ է է է yeah. early adopter-ների մեջ են իրանք։ ու դրա համար ակնկալել, որ որոնց այսինքն տեսականորեն նույնիսկ ստատիստիկորեն իրանք տիվը շատ քիչ է։ Այսինքն մի քանի տոկոս է։ Իրականում շատ է։ Ցանկացած, հա։ Դրա համար ուզում եմ ասեմ, որ ասացիր այդ հիմնական այն մարդիկ են, որ գոնը մի անգամ եղել են Հայաստանում, դա օրնակտես հետարկի մի հատ ինչո շեմա։ Այսինքն դու կարակ այս ու հետ միշտ traditional at at մարկան չէ թարգետանը ասեն գոնը մի անգամ դի հայաստանում եղած լինես այո հետո արդեն եթե որ իրանցից էլ արդեն շատ մարկան հետո նոր սկսում են մնացածը հետաքրքրվել շատ ճիշտ է մեր մոտեցումը ինձ այդպեսին է որ իրականում պետք է արդեն սկզբից կապ ունենաս մարկանս հետ ու ով គիր որ engage դա կամ ցանկություն ունի Իրած էt առաջի երթին աշխատել եւ ես միշտ ասեմ մենք նույնիսկ առաջի ֆորումներում երբ որ սկեպտիցիզմը շատ էր հանադարձների դեպի Հայաստանում քիչ էր 13 թվականին եւ այն որով գտնում ենք մոսկվայում ուրիշ քաղաքներում կապչնի սոսովետական տարածքներ դեթըսում մարդիկ այն կանգնում են ասում դա համազեկ ինչու ես պետք է տեղափոխվեմ Հայաստան կամ սկսում են փորձել գտնել հիմնավորումներ որոնք ճիշտ են արել որ գնացել են երկրից քան որ այ դուքս գծած միգրանտներին կանխեք միգրացիան, հետո խոսեք այն ադարձան մասին։ Ես միշտ պատասխանում եմ դեպիըլը։ Նայեք, մենք չենք եկել ձեզ համոզելու։ Եթե դուք ներքին ցանկություն ունեք, մենք սիրով պատրաստ ենք ձեզի աշխատել անվճար, անդիտ, ինչով կկարողանանք օգնել։ Բայց մենք նաև չենք եկել ձեզ մեղադրելու։ Ուペճի արդարանալն թե ինչուկ դու գու ապրում Հայաստանի դուրս կամ այդ սոսիտակ փորցել, այսպեսաց գծել կամ ինչ-որ բաներ ասել Հայաստանի իրականության մասի կամ Հայաստանը քոննա իղբայր կամ քոնը չի Դ. դու սեփականատեր ես այս երկրի թե չէ դա է հիմնական հարցը սեփականատերը չի նշանակում որ դու պետք է անպայման տեղափոխվես Հայաստան չես դա ցանկալի է բայց եթե դու սեփականատեր չես եթե դու օկտվող ես ուրեմն դա ուրիշ մոտեցումը ուրիշ վերաբերմունքա եւ նորից քեզ ոչ մեկ դրա համար չի գնա դատելու mm -hmm. բայց եթե դու ուզում ես սեփականատեր դառնալ ուզում ես դաս գալ որնշակումը նայվ ցավ ապրել որնշակումը նայվ լույզումներ փնտրել նայում տանջվել նայվ հաճույք ստանալ իրականում որովհետեւ դու զգում ես որ դու մի ուրիշ համակարգի ավելի փոքր բայց քոնը դրա սեփականատեր ես ոչ թե միլիոններից տասնյակ միլիոններից մեկն էս թե կո մասնակիցության մեջ թոյ քո երկրի բնակիչների մեջ դու ID number ճես քես դրված է տարապել եւ փորձել լուծել շատ ավելի լուրջ խնդիրները որը բնորոշեն քես կո ազգին կո ժողովրդին որ ունի հազարամյակների պատմություն եւ շատ մեծ ժառանգություն ա տվել ոչ միայն քես բայց նաեւ աշխարհին բայց միաժամանակ գտնում այսօրվա դրությամբ մեր մասը շատ ավելի խոցելի խոցելի եւ վատ վիճակում։ ຫນաեւ որովհետեւ դասեր չքաղեր։ Մենք դասեր չենք քաղում։ ը եւ հնարավորություն ունենալ այդ ռեֆլեքսիան անել, կոնկրետ գործերով այդ իրավիճակը փոխել, մեզ պատմությունը բազմաթիվ անգամ տվել այդ հնարավորությունը, մենք շատ քիչ ենք օգտվել։ Դե ես ճիշտ ասած միշտ բանամ, հա, ասում եմ մոքելավ, ունենք են ինչ որ ունենք։ ը ու հարցը սրանից հետո ինչա արվում օրինակ ինքնության հետ կապած եմ ես ուզում հասկանամ դու որ ասում ես օքե ինքնության հետ խնդիր կա որովհետեւ մարտը իր անտանիկը հայանակ եւ այլն հասկանում է բայց ոնց որ պետության հետ հարաբերությունը չի եղել որովհետեւ չի ձևավորվել ոչ մի ձևի հիմա այլ ոչ պետական մակարդակով ոչ մի ինչ որ կարուսեն են դա ոնց որ նո առաջարկում հա մարդկանց դու ինչ ես կարծում Ոնց կարելի է այդ երկխուսությունը <խոսությությությությու> կամ է, այդ գիտելիկը, այդ մտածելակերպը տարածել։ Մեր բոլորի մեջ, հա, իրականում ես չի որ Հայաստանում ապրողները բոլորը հենց այդ է, այդ մշակույթի կամ այդ գաղափարախոսության կերողն են, որ չէ պետությունում menk են։ Ոնց կարելի է դա փոխել։ Ստիփած պետք է ասեմ, որ նորից պետք է գնանք ներքևից վերև։ Բայց ինչ ինչպես դուք դրանք դեմ օնակ, ինչի՞ս դասում ստիփած։ Որովհետև վերևից ներքև չի գալիս այդ մեսեջը, որովհետև վերևում Ես observatoire-ն էի ամփի նախին 30-տարիների ընթացքում։ Այն էլի տամ, որ ձևավորվում էր։ Բայց իրականում մեր մեջի ց են ձևավորվում, էլի։ Ես օրինակ միշտ այսպես եմ մտածել։ Օրինակ, եթե իմեջ չկա, շատ դժվար է որ իմեջ Դե հիմա Լի Քվանյուն ինքն էլա ձևավորվել։ Այա ճիշտ է, հա։ Բայց իրականում ուրիշ դես է դեմքը աղել, չէ, եւ այդ դեպքը դեմոկրատական համակարգի չի մտնել, բայց արդյունքի ա հասել։ Իս չեմ ասում, որ մենք անպայման պիտի Լի Քվանյու ունեն շատ եթե ա կրկին սիմբիոզ ենք։ Մենք անհատական մակարդակով եվրոպացի ենք, ինդիվիդուալիստ ենք եւ բավականին այնպես կտրուկ, լուրջ, շատ մաքսիմալիստական ապատիրացումներով թե ինչ պիտի հասնենք մեր կյանքում անզապես։ Բայց հասարակական իմաստով մենք արևելք ենք կամ ասենք, նույնիսկ եթե որ ասում ենք մեզանից ոչ մի բան կախվա չի, այն այն ծրագրերը, որ դուրս գա կլուծի կամ պիտի սпасենք, մինչեւ նոր ծրագրերը ծնվի։ Չէ։ Այսինքն այդ երկուսը մեր մեջ ինչոր ձևով դերի ռամննում դրա համար մենք էսպես էս դժբախտ ենք որովհետեւ այդ երկուս ու բերման դիսբալանսի շատ տարբեր բաներ են դրա համար ես օնա կողմ եմ հենց այդ ամեն անգամ ինչու չի գալիս որովհետեւ ես չեմ ուզում դստեմ սпасեմ միինչեվ ինչ որ մեկը գա որ ոչ թե մենակ գաղափարի իմաստով գասիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիիի Ինչ ինքան զամ իրանից պիտի փոկիտա, որ սկսի աշխատել այդ ուղությամ, որ սփյուրքը դառնա համասպկանատեր այդ process-ների։ Okay, լավ։ Շատ դժվարա դրան գնալը։ Ես էսպայն չեմ տեսնում։ Քանի որ չեմ տեսնում, ռիպատն էլ է պետք ստեղծվել։ Ես եկել եմ աշխատել եմ իր քսից ծարից փյուրքի փողնախարար։ Հիմա ես եսի մասին չի։ Փորձել hmm. եմ կարևորագույն թեմաներից մեկը ղելել հայնադարձյան օրակարգի ձևավորումը։ Ժամանակակից նորմալ հայնադարձյան իրատեսական։ Պեսենը որ չի ստացվում վերևից ներքև դուրս եմեկել 12 օկով ստեղծել ենք ռիպետ արմինի, որովհետեւսի ներքևից վերև բթենք այդ օրակարգը։ Ու ինքը գալուա ինչ որ մի բան։ Ճիշտ է, բայց որբեսի նոր մշակույթ ձևավորվի, ինչն է խնդիրը։ Մենք ունենք հիմա Հայաստանում շատ հտակերքի նախաձեռնություններ։ ეგեք կոչենք պրեցիդենտներ։ Իրանք չունեն քրիտիկական mass-ը ու շատ դժվար է իրան շուրջ քրիտիկական mass-ը ձեռք բերել։ Բայց այնս որ այդ քրիտիկական mass-ան ձևավորվում է, ինքը դառնում է նոր մշակույ Норմշակույթ դու արտին լրիվ ուշ մակարդակի քննություններ է սկսում լցել։ Հիմա մեր նպատակը նաև engage Armenia-ին այն է, որ այդ 10-ը քանի նախաձեռնություն որ մեզ հետ եկել են, փայլուն նախաձեռնություններ են, փայլուն մարտիկ են։ Կարողանան այդ քրիտիկական massan գինան շուրջ Սեվորին սյուրքի հետ համատեղ։ Հասկանու՞մ եք։ Դրա համար որ ասում եմ, որ ես հույս ունեմ, ես ասում ասում որ այս փային վերևից ազդակներ չկան։ Ու նախադրյալներն էլ չեմ տեսնում, որ լուրջ քնարկում լինի։ Իнкնության վերաբերյալ, սպյուρκի ներգրավացման վերաբերյալ, սպյուρκի մասնակցության պետության կողմից ինչա պատրաստ դրա համար անել։ Մի օրինակ բերեմ, հանադարձան մասին օրենքը 4-5 տարիա աշխատանքային ռեժիմի մեջ գրիթը պատրաստ վիճակում դրածա ու կապք չկա պետությունը կապք չի ծաբերում տնունել եւ ազնել հաջորդ փողը։ Ու հետոս բազմաթիվ կարող են մարսել ձեզ գերել։ Հիմա ի՞նչ անենք, նստենք սպասենք, չէ։ Չէ, իհարկե չէ։ Ես ինձ էլա նստել սպասելու կողնակիցը չեմ դածաձակը։ Չէ, բայց որ ասում եք, ո՞նց պիտի խոմորվի, ուրեմն մենք պիտի ձեավորենք ներսից պահանջարկ, բարձացնենք, բացատրենք, պահանջենք, որըսի դա դառնա նայվ պետության օրակարգ։ Ուրիշ տարբերակ էս բանի չկա։ Դրա համաձանում կա։ Հիմա եթե դու ամփոփելու ես ցերես տրիպը, դա էս պրոյեկտը որ գնացիկ եկակ ոնց կամփոնպես բրոնխիտով եմ եկել բայց շատ ուրախim դրա համար այեք շատ կարևոր է չեմ ասում որովհետեւ մենք ենք կազմանակ երբելար որովհետեւ իրոք ինքը միանգամից մենք տեստավորեցինք մի քանի բան nacht timer գնացել Հայաստանից շատ բարդ լոգիստիկայով ամբողջությամբ ծերիցներ անցել են այս ճանապարհը դարձել են մի բրոնցք մի թիմ, որտեղ որ մենք իրար համօգնում ենք եւ սպսրքում դա տեսնում ենք, որ հայաստանից եկել են տարբեր կազմակերպության ներկայացիչներ, տարբեր երկրներից եկղած, տարբեր հայացքներ ունեցող, բայց որ կարողանում են իրար հետ աշխատել, կարողանում են եւ ճիշտ եւ գեղեցիկ եւ պրոֆեսիոնալ լեզվով խոսել, կարողանում են եւ գրավիչ եւ մարդամոտ ձեւով իրան զրուցել, առանց որևէ նախապայմանների ոչ մի բան իրաց չեն դտրում։ Եկել են հստակ առաջարկներով։ Դա մեկ Երկրորդը մենք կարողացել ենք նաև փորոշ զանգվածների միջ այդ 8 համայնքերում եւ հույսում ենք որ դա ինչ-որ օղակներ կստանա, որովհետեւ իրանք ի վերջո կգնալու են դուն, իրանք իսկվելու են նաեւ իրանք ընկերներով, իրա ցանոթներով կարողացել ենք հույս ^{**} բերել եւ շատ կոնկրետ իրարական հույս գործունեության միտված հույս բերել մարդկանց մեջ, որ իրանք նորից սկսեն գործել կամ սկսել գործել ուրիշ նոր մարդկանցից նոր նախաձեռնությունների շուրջ վերաիմաստավորեն իրancs ներկան mm -hmm. եւ ապագան գործունեության միջոցով դա երկրորդ երրորդը որ ասեցի ինստիտցիոնալ ձևով մենք կարողանանք նայ վորոշ համայնքներում որտեղ որ այդ ավելի պատրաստ են համ Arzու գործակցությանը մտածել դրա հիմն վրա ինչ որ մենք արել ենք որովհետեւ մենք, են, որ, մենք 8 mm -hmm. օր անցել ենք շատ ինտենսիվ նույնիսկ follow up-ի օր չի եղել որ հաջորդ օրը մոնգոլը հանդիպենք սուրճ խմենք նայ զրուցենք հասկանանք ինչ ենք անում հաջորդ Հասկանեք, այդտեղ որտեղ որ, որ արդեն ոնց որ ավազ չի, որտեղ որ մի քիչ ավելի ամուր է հողը, ինչ կարող ենք դրա վրա սկսել կառուցել։ Դա երրորդն է։ mm 4-րդը -hmm. արդեն մնացածը մտածենք ուրիշ աշխարհագրական իմաստով, որտեղ համայնքները ունեն 100 երկրներով, բարձր mm -hmm. աճ ներերում համայնքները ավելի զարգացած են, ավելի հեռնակալան են, որոշ համայնքներ ավելի փատ բարձ վիճակում են, մենք ամեն դեպքում պետք է զբաղվենք այն համայնքներով, որոնք ամենամեծ potential ունեն Հայաստանը եւ ցանկությունը եւ potential-ը Հայաստանի հետ ժամանակակից կապ հաստատելու եւ բարելավելու։ Պետք է հասկանանք եւ ծրագրավորենք հետագա մեր English Armenia forumները։ Նաեւ տեսնենք թե ով է Հայաստանից պատրաստվումս միանալ։ Բիզնեսները, ուրիշ նախաձեռնությունները, որտեղ վերջով մենք եկել ենք 14 հոկով, բայց երբ որ արդեն իմացան այս նախաձեռնության մասին, ինձ դիմել են 5-ից 10 առնվազն։ Որիշ կազմակերպություններ, կուզեն. որ կուզենային միանալ, ուղղակի ֆիզիկապես հնարավոր չէ այդքան մարդկանց ներգրավել ծրագրի մեջ, առավել եւս այդ համայնքներուն, որտեղ որ հանդիպումներ ունեցել են, մարտիկ ասում են, որ այդ ինֆորմացիան շատ բազմատեսակ ու բազմազան է, բավարար է, բայց դրանից ավել իրաց դժվար կլիներ միանգամից մարսել։ Վարդան ջան, ես շատ ուրախ եմ ինձ համար, այս ամեն ինչը շատ հետաքրքիր է, ու ես կարծում եմ անչափ կարևոր, ու ես իրական ես գիտեմ որ հենց այս ստակից ներքևից bottom up ճնշումնա որ մեր երկրում համեր ստարտափային այս վիճակն որ դեռ լիքը գործ կանելու հենց հենց այսպես են փորձությունները գալու դրա համար քես ու ձեր ամբողջ թիմին շատ շնորհակալ եմ ու շնորհակալություն որ եկար ու կիսվեցիր այս ինֆորմացիա մեր հետ Ակինետ զեզելթի ելի խնդրեմ եթե հետարկրում ա ձեզ այդ թեման այսինքն եթե համաձայն եք վարտանի հետ անպայման լայք դրեք այս վիդեոյին որպեսզի տարածվի ուրիշեւի չի տարածվում ու մեկ էլ եթե համար մեկ որ այսինքն ուղարկեք այս վիդեոն ինձ ձեր սփյուրքային ընկերոջը ում որ շատ ուզմեք որ ինքը տեղափոխվի որտեվ սա իր վրա ազդեցություն ա ունենալու։ Միքունտրանգլիյտ դու քարծեր ունեք։ Մենք կարող ենք ձեզ ես անձամ պատրաստեմ զրուցել ձեզ հետ եւ իմ թիմի անդամները Report Armenia. Engage Armenia Verbal Tripet Armenia այդ վիդեոյի վիդ տակ որཔքսի դուք նայվ ձեր ձե պատասխանները ստանաք, մենք էլ կարողանանք հասկանալ, ել ինչ հարցեր կան, որ ցես ուզում են եւ հաշվի առնենք մեր ապագա միջոցառումների եւ գործունեության մեջ։ Վերջացավ։ Շնորհակալություն։